Փետրվարի 27-ը Google-ի էլեկտրոնային փոստն օգտագործողների համար դարձավ վատ իմաստով անակնկալների օր։ Այդ օրը հազարավոր Gmail փոստի օգտագործողներ կորցրեցին իրենց էլեկտրոնային հաշիվները, այնտեղ պահվող բազմաթիվ նամակներ եւ արխիվներ։ Ինչպես պաշտպանվել ինտերնետային վնասներից, ուրիշ ինչ անակնկալներ կարող է մատուցել էլեկտրոնային փոստը։ Gmail-ի սերունդ, այդպես են կոչում մինչև 25 տարեկան աշխատող ամերիկացիներին, որոնց մոտ 85%-ն օգտվում է Google-ի փոստային ծառայությունից Gmail-ից։ Այս ծառայությունը համարվում է աշխարհի ամենաանվտանգ էլեկտրոնային փոստերից մեկը, եթե ոչ ամենաանվտանգը։ Այն տալիս է բազմաթիվ այնպիսի հնարավորություններ, ինչպիսիք չի առաջարկում ուրիշ ոչ մի էլեկտրոնային փոստային ծառայություն։ Հենց դա է պատճառը, որ Gmail-ի սերունդ կոչվող երիտասարդները այն հաճախ օգտագործում են իրենց անձնական գործնական նամակներն ուղարկելու համար, հարուցելով իրենց գործատուների անհանգստությունը։ Եվ այնուամենայնիվ Gmail-ը փետրվարի 27-ին դարձավ իսկական գլխացավանքի աղբյուր մի քանի տասնյակ հազար օգտվողների համար։ Նրանց վերջնական թիվն ընկերությունը նշեց երկար հետազոտություններից ու հաշվարկներից հետո՝ շուրջ 39,000 հաշիվ, թեպետ լրատվական ծառայությունները խոսում էին 150,000-ի մասին։ Տասնյակ հազարավոր Gmail-ի օգտվողներ կիրակի առավոտյան հայտնաբերեցին, որ կորել են ոչ միայն իրենց նամակները, կոնտակտները, արխիվները, այլև ծառայությանը կից գործող Google Docs փաստաթղթային ծառայությունում պահվող փաստաթղթերը, որոնք առավել հաճախ օգտագործվում են կորպորատիվ բաժանորդների կողմից։ Google-ն արդեն սկսել է վերականգնել կորած նամակներն ու հասցեները, քանի որ այդ բոլորի կրկնօրինակները պահպանվում են։ Վերականգնումը երկարատև process է, մեկ շաբաթվա ընթացքում վերականգնվել էր կորսված տեղեկատվության մոտավորապես 1/3-ը։ Ինչպես ապահովագրել ձեր էլեկտրոնային փոստը նմանատիպ խնդիրներից։ Դա իհարկե դժվար է, քանի որ այս կարգի խնդիրները հնարավոր չէ կանխագուշակել ու հետևաբար կանխել։ Տվյալ դեպքում խափանումը տեղի էր ունեցել ծրագրային ինչ-որ սխալի պատճառով, որի աղբյուրները դեռևս ճշտված չեն։ Այնուամենայնիվ ձեր հաշիվները կարող են ամեն պահի ենթարկվել հարձակման, վնասելով ոչ միայն փոստը, այլև համակարգիչն ընդհանրապես։ Դրանից խուսափելու համար Gmail-ն իր պաշտոնական էջում նշում է մի շարք քայլեր, որոնք պարտավոր է կատարել յուրաքանչյուր օգտագործող, եթե իհարկե իր համար թանկ է փոստային հաշվի անվտանգությունը։ Եվ այսպես, հաճախակի ստուգեք ձեր համակարգիչը վիրուսներից եւ այլ վնասարարներից ապահովագրելու համար։ Հետևեք փոստային ծառայության կողմից հաճախ ասվող հուշումներին։ Տարեկան գոնե 2 անգամ փոխեք ձեր գաղտնաբառը։ Մի օգտագործեք ձեր գաղտնաբառը այլ կայքերում գրանցվելիս, օգտվեք նրանից միայն ձեր փոստային ծառայության համար։ Հիշեք, որ Google-ը երբեք էլեկտրոնային նամակով չի հարցնում ձեր գաղտնաբառը եւ խորհուրդ չի տալիս գաղտնաբառն ուղարկել որևէ մեկին էլեկտրոնային փոստով։ Եթե ձեզնից որևէ ծառայություն խնդրում է բաց անել ձեր գաղտնաբառը, մի վստահեք այդ ծառայությանը։ Եվ մի քանի ընդհանուր խորհուրդ. երբեք մի հայտնեք ձեր գաղտնաբառն ուրիշներին, իսկ եթե անզգուշոր են հայտնելեք, անմիջապես փոխեք այն։ Ընդհանուր օգտագործման համակարգչով աշխատելիս էլեկտրոնային փոստի էկրանը փակելուց առաջ միշտ սեղմեք վերևի աջ անկյունում գտնվող դուրս գալ logout կոճակը։ Եթե կասկածում եք, որ օտար մեկը մուտք է գործել ձեր փոստային էջ, անմիջապես փոխեք գաղտնաբառը։ Եվ կարևոր է հիշել, որ Gmail-ը, ինչպես բազմաթիվ այլ նման ծառայություններ, անվճար են։ Դուք օգտվում եք առանց վճարելու եւ չեք կարող պահանջել վնասների փոխհատուցում։ Այդ պատճառով ձեզ համար ամենակարևոր փաստաթղթերը, կոնտակտները, լուսանկարները եւ այլն ավելի ճիշտ է պահել ձեր համակարգչում կամ որևէ այլ անձնական կրիչի վրա։